Պարոն Գևորգյան, ձեր նկատառումները ակցիայի շրջանակում Արսեն Ղուկասյանի նկատմամբ կիրառված կալանքը, ինչպես նշում են ծնողները եւ մասնագետները, անհամաչափ է։ Ձեր դիտարկումները, ինչու այս որոշումը կայացրեց դատարանը այս փուլում։ Դատարանը բոլորի նկատմամբ է նույն որոշումը կայացնում, իրանք անձերը չեն տեսնում, չեն տեսնում ով է, ինչ վիճակում է եւ ընդհանրապես ոչ սրտացավություն կա, ոչ գաղափար կա, ոչ հետեւողականություն կա, ոչ արդարադատություն կա, իրականում այդ ամենը չկա եւ այդ ամենը մենք տեսնում ենք։ Կա հրահանգ, որ հային պետքա ոչնչացնել, դատարանը իրավական իր գործունեությունը փոխանակ երկրի, ժողովրդի իրավական դաշտը պահեն, իրականում արդարադատություն տեղի ունենա, որտեւ արդարադատության ժամանակ նման անտարբերություն ծնողների նկատմամբ, որդեկորույս ծնողների, հերոսածին ծնողների, որոնք հերոսածին զավակներ տվեցին մեր երկրին ու նահատակվեցին այդ երեխեքը, այդ զինվորները, այդ փառապանծ զավակները մեր երկրի, մեր անվտանգության, մեր անկախության համար, այդ ծնողների նկատմամբ ունենան ուշադրություն, անտարբերությունից դրդում են նրան, որ մարդիկ գնում են նման քայլերի։ Եթե մենք ունենայինք արդարադատություն, արդարադատությունը կվերաբերվեր մեր ազգի նկատմամբ ավելի ուշադիր եւ սրտացավով եւ իրականում այդ ամենի մեջ օրենքով։ Բայց ունեն իրենք հրահանգ ոչնչացնելու հային եւ ոչնչացնում են, ոնց կարողանում են։ Բոլոր հնարավոր ճանապարհներով եւ անհնարին։ Հրահանգ ումից, պարոն Գևորգյան։ Ումից պետք է ունենա, թիվ 1 պատասխանատուից, ով որ խոսում է չորրորդ հանրապետությունից, այ դրա համար ստեղծում են իրենց համար համերգներ, որ ցույց տան, որ տեսեք չորրորդ հանրապետությունը ինչ ուրախ եւ երջանիկ է։ Ինչ արեցիք դուք արա, դուք вообще ինչ իրավունք ունեք խոսեք հանրապետություններից, դուք հանրապետությունը ոչնչացնում եք, դուք ազգը ոչնչացնող եք, ով եք դուք, որ խոսեք կամ դու ընդհանրապես։ Ժողովուրդ ջան, մերվել, ներել, համակերպվել նշանակում է դավաճանել։ Դավաճանել ձեր մարդկային սկզբունքները, դավաճանել ձեր բարոյականությունը, դավաճանել ձեր ընտանիքները, դավաճանել երկիրը, դավաճանել ձեր գաղափարախոսությունը։ Ոչ մի ներում չունեն սրանք։ Ոչ մի պարագայում։ Եվ ինչքան հնարավոր է պետք է ցույց տալ, որ ժողովուրդը համամիտ չի եւ չի համակերպվում այս բեսպրիձելի հետ։ Սա բեսպրիձելը թուրքական խամաճիկների, թուրքի դեմ չոքողի, թուրքի դեմ կզողի քայլերը։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։